Համազգային թատրոնը հանդես կգա նոր նախագծով։ Հանդիսատեսի դատին կհանձնվի Շեքսպիրի Համլետ ողբերգության նոր բեմադրությունը։ Ներկայացման ռեժիսորն է Վիգեն Չալդրանյանը, որը նաև բեմական սկեսների հեղինակն ու բեմանկարիչն է։ Համլետի դերում հանդես կգա Վարդան Մկրտչյանը։ Ինձ համար մեծ պատիվ և պատասխանատվություն է 21-րդ դարում շարունակել դրամատուրգիայի պատմության ամենաբարդ ու հարուստ կերպարի Համլետի բացահայտման ճանապարհը, ասել է Մկրտչյանը։ Բեմականացման ռեժիսոր Վիգեն Չալդրանյանը հավելել է. Արվեստի համար Շեքսպիրի Համլետ ողբերգությունը բեմադրելը մեծ քննություն է։ Շեքսպիրյան դիրություն ստեղծագործելը գերագույն երջանկություն։ Համլետը թատրոնի առաջին պրեմիերան է լինելու։ Համազգայինի հիմնադիր Սո Սարգսյանի մահվանից հետո և նվիրվում է վարպետի հիշատակին։ Նախագիծը միաժամանակ ազդարարում է համազգային թատրոնի շենքի կառուցման համար նախատեսվող դրամաավակի սկիզբը։ Մենք վերսկսում ենք նաև Սո Սարգսյան մշակութային հիմնադրամի ակտիվ գործունեությունը, և այս պահից սկսած ես հայտարարում եմ համազգային դրամահավաք համազգային թատրոնի նոր շենքը կառուցելու նպատակով։ Կխնդրեմ բոլոր լրատվամիջոցներին հնարավորինս շատ տարածել, որ արդեն Սո Սարգսյան մշակութային հիմնադրամը գործող կառույց է, և ես շատ ուրախ կլինեմ, որ յուրաքանչյուր հայ թեկուս փոքրիկ ներդրում ունենա։ Գործը հեղինակից ավելի լավ է խոսում։ Երբ գործը անհասկանալի է, հեղինակը սկսում է բացատրել։ Ես երբևէ չեմ փորձում, որովհետև ի վերջո դա նշանակում է հանդիսատեսին անարգել, չհարգել և բացատրել, ուրեմն վերապատմել պատմությունը, որովհետև ինչ որ կա բեմի վրա, դա և Շեքսպիրի պատմությունն է, դա նաև իմ մեկնաբանությունն է, դա նաև դերասանների մատուցումն է։ Ինչպիսին է, ապագան ցույց կտա, կգա հանդիսատես։ Վաղը մենք արդեն պատրաստ ենք պրեմիերային, որովհետև նորից եմ կրկնում, երկու գլխավոր փորձերը վերածվեց պրեմիերային։